Բարև բոլորին, ձեզ հետ կրկին Արսենն է։ Ես այսօր ուզում եմ անդրադառնալ մի շատ հետաքրքիր թեմային, որը վերաբերվում է խաղերի վաճառքին։ Մենք գիտենք, որ խաղը լավ վաճառելու տարբեր մոտեցումներ կան։ Եվ ես այսօր ուզում եմ խոսամ այն մոտեցման մասին, որը իրենից ներկայացնում է շատ մեծ բյուջետների ներդրում։ Եվ շատ պարզ օրինակի վրա ձեզ ցույց կտամ, թե ոնց է այն աշխատում։ Բնականաբար ես ցույց կտամ դեռ դուրս չեկած Mortal Kombat 11-ի վրա։ Իհարկե, ես խաղի մասին դեռ կարծիք չեմ կարող ասել, պետք է ինքս խաղամ, որ հետո ասեմ, բայց այն ինչը տեսնում եմ, դա ակնհայտ է, որը կարծում եմ ձեզ հետաքրքիր կլինի իմանալ։ Եվ եկեք տեսնենք, թե ինչ է կատարվում։ Then let's play. Ամենակարևոր փաստերից մեկը, որը պետք է միանշանակ հաշվի առնել, դա այն է, որ Mortal Kombat 11-ի վաճառքով զբաղվում է Warner Brothers-ը։ Բայց ամեն ինչի մասին հերթով, որպեսզի ամբողջական պատկեր կազմենք այս ամենի մասին, պետք է ժամանակով ետ գնանք ու տեսնենք, թե ոնց է սկսել Mortal Kombat-ի ֆրանշիզայի պատմությունը։ Բոլորիս հայտնի է կամ հայտնի չէ, որ Mortal Kombat-ը ստեղծվել է Street Fighter-ի ոգևորության տակ։ 1987 թվականին, երբ Street Fighter-ը դուրս եկավ, դա ուղղակի ֆուրոր առաջացրեց ողջ խաղային ինդուստրիան, եւ 1992 թվականին Midway Games-ը Ed Boon-ի եւ John Tobias-ի գլխավորությամբ ստեղծեցին Mortal Kombat-ը։ Այդ բոլորըս գիտենք, եւ գիտենք, որ Mortal Kombat-ը աչքի ընկավ 3 բանով։ Առաջինը՝ տաղավարային նկարահանված ռեալիստիկ դերասաններով, երկրորդը՝ դաժանություններով եւ արյուն լվիկ ֆատալիտիներով, եւ երրորդը՝ կապուտ նինջայով եւ դեղին նինջայով, որոնք էին Sub-Zero-ն եւ Scorpion-ը։ Ուրիշ օրիգինալ բան Mortal Kombat-ը չուներ՝ մեխանիկան վերծրած է Street Fighter-ից։ Իսկ քիչ տարածված փաստից կարող եմ նշել այն, որ լիքը ստեղծագործ մտքեր մտածված են եղել ամբողջ թիմի անդամների կողմից, մասնավորապես Johnny Cage-ի դերասանից, Daniel Piscina-ից, որը խաղում էր նաև Scorpion-ին եւ Sub-Zero-ին։ Ֆատալիտիները մտածում էին հենց կերպարի դերասանները։ Իսկ մեզ հայտնի Get Over Here խոսքը նկարահանման ժամանակ կողքից բացականչել է Rich Division, որը խաղացել էր Kano-ին։ Հենց Scorpion-ը գցում էր Garpoon-ը, Division տաղավարից գոռում էր Get Over Here ուղակի խնդալու համար։ Իսկ Ed Boon-ին դուր էր գալիս դա, եւ ամեն անգամ Ed Boon-ը փորձում էր հենց Richard Division-ի ձայնով գոռալ Get Over Here։ But he said it in the Scorpion, in his voice, which is why now when you hear Get Over Here, it's Ed Boon mimicking Richard Division. Get over here. Get over here. Get over here. Կարճ ասած, ինչպես միշտ լինում է բոլոր ստուդիաներում, ամբողջ խաղի փառքն ու պատիվը իր վրա վերցրեց Ed Boon-ը, ինչի համար թմակիցները վիճվեցին եւ բաժանվեցին Mortal Kombat 2-ից հետո։ Բայց դե գործը արդեն արված էր եւ Ed Boon-ը վերցրեց նոր դերասաններ Mortal Kombat 3-ի համար։ Նաեւ ասեմ, որ Mortal Kombat 3-ում հայտնված կոմբոները վերցրած են եղել Killer Instinct-ից, որը 1 տարի շուտ էր դուրս եկել, քան Mortal Kombat 3-ը։ Նաեւ շատ կարևոր դեր ունի Mortal Kombat-ի ֆրանշիզայի վրա ազդ That's Mortal Kombat գեղարվեստական ֆիլմը, որը դուրս է եկել 1995 թվականին։ Այն ունեցավ բավականին հաջողություն ու ֆրանշիզան բարձրացրեց նոր մակարդակի վրա։ Դրան հետևեցին մուլտֆիլմեր, լիքը անիմաս սերիալներ, բայց այնուամենայնիվ ֆրանշիզան թափ էր հավաքում։ Հետո, չնայած Mortal Kombat-ի ձեռք բերած անվանը, Midway Games-ը բանկրոտ եղավ։ Պատճառը 1997 թվականից սկսված անտաղանդ Mortal Kombat-ի շարունակություններն էին, որը հենց Ed Boon-ի մտածածներն էին։ Նա մնացել էր հավատարիմ իր ստեղի ծնդից մտքեր թռցնելու։ Թեքենից վերցրեց երաչափ արենան, որը անտեղի էր, ու ընդհանրապես խաղում հենց մտավ երաչափ գրաֆիկա, այն կորցրեց իր խարիզման։ Ինչևէ, ինչպես ասում են, տաշած քարը գետնին չի մնում, եւ այդպիսի անուն հանած ֆրանշիզային 2009 թվականին իր բոլոր հեղինակային իրավունքներով գնեց Warner Brothers ընկերությունը, եւ ինքը սկսեց թելադրել, թե որ ուղությունով պետք է զարգանա ֆրանշիզան, այլ ոչ թե Ed Boon-ը։ Այդ տարիներին կիսատ պրատ նկարահանվում էր Mortal Kombat-ի գեղարվեստական ֆիլմը։ Warner Brothers-ը ասեց ռադեկան մետ ախմախությունը, եւ ես կասեմ, թե երբ ու ոնց դուրս կգա Mortal Kombat-ի ֆիլմը։ Նաեւ Ed Boon-ը իր
Midway-ի թիմով պլանավորած ուներ նոր տեխնոլոգիաներով նկարահաներ Mortal Kombat-ը, որը պետք է նման լիներ Mortal Kombat 1-ին, այսինքն տաղավարային դերասաններով, եւ կրկին Warner Brothers-ը ասեց ոչ։ Խաղերը զարգանալու են այնպես, ինչպես ես եմ ասելու։ Ինչևէ, մենք ունեցանք Mortal Kombat 9-ը, հետո դուրս եկավ Injustice-ը, որտեղ Warner Brothers-ը մցրեց իր կոմիքսային կերպարներին, Mortal Kombat 10-ը, որտեղ կրկին Warner Brothers-ը մցրեց ֆիլմի կերպարներին, Jason Voorhees-ին, Leatherface-ին, Alien, Predator-ին, եւ այդ ամենի վրա ծախսվում էր ահռելի գումարներ, Warner Brothers-ի գումարները։ Mortal Kombat 10-ի DLC-ի ժամանակ նկարահանվեց գովազդային շարք, որը վերաբերվում էր Predator-ին, տիպիկ ֆիլմ արտադրողի ձեռագիր։ Մի հատ նայենք դրանցից մեկը։ Я чистил арены годами. Это наш семейный бизнес с тех пор, как начался поединок. Сейчас у нас самый разгар сезона. Бои становятся все более ожесточенными, и в ближайшее время ничего не изменится. Убрать кровь вообще ничего не стоит, да и с костями обычно мороки нет. Знаете, этим пылесосом я засасывал такие части тела, вы даже и представить себе не можете. Как будто кто-то зашел в мясной отдел, вскрыл все прилавки и разбросал мясо повсюду. Настоящее мясное месиво. Я убирал все сам, и все очистительные средства тоже моего производства. Получились уникальные и очень эффективные смеси. На днях Кенши сделал тот крутой удар с танцующими клинками, так я все отмыл там за 2 секунды. Я могу очистить все что угодно, а не считая разве что, знаете, новенький. Хищник. Так вот, такой крови я не видел никогда. Это безумие. Но и для этого я смогу придумать свой подход. Избавлюсь от каждой капли. Уж поверьте. А что вы любите делать в свое свободное время? Что я люблю делать в свое свободное время? Я что-то вопроса не понял. На самом деле я еще один боец поединка. Просто мои бои не похожи на другие. А еще йо-йо. С реальным йо-йо выглядит гораздо круче. Եվ այսպես կային մի քանիսը։ Հետո դուրս եկավ Injustice 2-ը, որը դարձավ տեստավորման հարթակ Mortal Kombat 11-ի համար։ Հիմա եկեք խոսենք դեռ դուրս չեկած Mortal Kombat 11-ից ու տեսնենք, թե ինչ են անում խաղը լավ վաճառելու համար։ Սկսենք ամենապարզերից։ Ֆանատների համար ինտրիգա։ Mortal Kombat-ը մի հատ վատ բնավորություն ունի։ Դա կայանում է նրանում, որ իրենք սերիայից սերիա հանում ու մցնում են արդեն գոյություն ունեցող դասական կերպարներին։ Առաջի անգամ դա տեղի ունեցել մարդկային ֆակտորների հետևանքով։ Օրինակ, Mortal Kombat 1-ի նկարահանման ժամանակ Ed Boon-ը վիճվեց Sony-ի հետ, եւ Mortal Kombat 2-ում չկար Sony-ը։ Mortal Kombat 2-ում վիճվեց եւ նեղացրեց Daniel Piscina-ին, որը խաղում էր Scorpion-ին, Sub-Zero-ին եւ Johnny Cage-ին։ Ու Mortal Kombat 3-ում չկար ոչ Scorpion, ոչ Johnny Cage, իսկ Sub-Zero-ն ուրիշ էր։ Պատկերացնում եք, Mortal Kombat 3-ում չկար Scorpion։ Ու դու անաշունչ ես։ Ֆանատները գորգռացին ու շատ արագ Mortal Kombat 3 Ultimate-ում ետ վերեցին Scorpion-ին եւ դասական Sub-Zero-ին։ Բայց Ed Boon-ը այդ ամենի մեջ զգաց ինտրիգա ու սկսեց սերիայից սերիա ինչ որ կերպարներ մցնել, հետո հանել, հետո նորից մցնել, հետո նորից հանել ու տենց գժվացնում էր խաղացողների աուդիտորիան պահելով ինտրիգա։ Ես իհարկե դեմ եմ նման մոտեցմանը դասական կերպարներին հանելու մցնելուն, եւ որպես օրինակ կարող եմ ասել, որ Street Fighter-ում նման խնդիր չի եղել։ Այսինքն, եթե դուք ունեք սիրված դասական կերպար Street Fighter-ում, դուք ցանկացած հաջորդ սերիայում նույնպես կարող եք խաղալ ձեր կերպարը։ Ինչը չես ասի Mortal Kombat-ի մասին։ Ունես չէ, որ Street Fighter-ը վատ վաճառքներ ունի։ Street Fighter-ը այսօրվա դրությամբ համարվում է ամենաշատ վաճառված fighter ժանրի սերիան։ Բայց Mortal Kombat 11-ի դուրս գալուց հետո կարծում եմ այդ տվյալները կփոխվեն։ Ինչևէ, անցնենք Mortal Kombat 11-ի գովազդներին, որտեղ երևում է Warner Brothers-ի մարքեթինգային տակտիկան։ Խաղը հենց սկսեցին անոնս անել, հրավիրեցին բլոգերներին, սթրիմերներին, հայտնի պրո գեյմերներին ու լիք էմոցիաներ, օու, վաու, տեսեք, տեսեք, ձերի հետ էլ սպոյլերներ, վայ, տեսեք այն ով վազեց, կարողա կաբալներ, որին հանել էին Mortal Kombat 10-ում, իրենց խասյաթին համաձայն, ու այդ պահին ամբողջ ինտերնետը քննարկում էր, թե բա կաբալն է, բա ով է, նույնիսկ կիրառվում էր ամենաեժան տակտիկա։
կան, սլիվեր։ Օ, սլիվա եղել։ Ասում են սենց հալինելու կերպարները, նենց հալինելու, ու այդ ամեն ինչը պոստելա հենց խաղի վրա աշխատող մարդկանցից մեկը։ Bullshit. Այդ հատու կարվել, որպեսի խոսան խաղի մասին։ Տենց բան ոչ մի ստուդիայի աշխատող չի անում, գլուխը կջարդեն։ Իսկ բլոգերները թեմա են մանգալիս, որ տեսանյութ նկարեն։ Ու ամեն մի ստից ինֆոյի շուրջ նկարում են հազարավոր տեսանյութեր, որտեղ սկի ասելու բան էլ նորմալ չկա։ Մեծ աուդիտորիա ունեցող բլոգերներին հատուկ էին տալիս այդ չակերթավոր սլիվ եղած նյութերը։ Մնացած բլոգերներն էլ իրարից վերցնում ու տարածում էին։ Ինչևէ, հրավիրում են նաև այն մարդկանց, ովքեր խոսացել են կերպարներին, թե չէ որ չհրավիրեն, երևի կմտածեին, որ այդ ձայները երկնքից են հայտնվել։ Ցույց են տալիս, թե ոնց են սարքել կերպարներին, ինչ էսկիզներ են արել, ու այստեղ մի բան ասեմ, ի գիտություն։ Making of-երը, այսինքն ոնց են նկարել տվյալ պրոդուկտը, ցույց են տալիս պրոդուկտը դուրս գալուց հետո, ոչ թե մինչև պրոդուկտի դուրս գալը։ Այս բոլորը Warner Brothers-ի տակտիկան է ուշադրություն գրավելու և արժեքավորել պրոդուկտը, որը սկի դուրս էլ չի եկել։ Եվ այդ ամենի արանքում կրկին սպոյլերներ, որից տրակում է ֆանատների ու սթրիմերների պուկանները։ And then from those we take it to mocap. Oh. Ow! Oh. I did a bad mocap. Իհարկե այս ամենը խնդալու է, բայց ծանոթացեք և սովորեք, թե ոնց են աղկոն պատրաստվում վաճառել։ Էս ինչ ասացի, աղկո։ Հիմա կասեք, ինչ աղկո, հլը գրաֆիկան նայի, կերպարների դեմքին նայի, տես ինչ լավն են։ Հհհ, հլո մի լավը չլիներ, ունենալով 2018-2019 թվականների տեխնոլոգիան ու Warner Brothers-ի բյուջետները։ Լավ գրաֆիկա ունենալը արդեն նորմայա։ Հիմա կասեք, իսկ նորամուծությունները խաղի մեխանիկայի մեջ, չէ՞ որ նոր բաներ են մցրել մեջը։ Այստեղ ես կրկին ասելու բան ունեմ, երբ որ բացի Mortal Kombat-ից ուրիշ fighter-ներ էլ խաղակ, օրինակ Street Fighter, Guilty Gear Xrd, Killer Instinct, The King of Fighters, Dragon Ball Fighters, Schoolgirls ու տեն շարունակ, դրանից հետո ձեր լեզուն էլ չի ֆրա Mortal Kombat-ում տեղի ունեցածին ասել նորություն։ Mortal Kombat-ը ինչ ունի իրենը, դա fatality-ներն են, դեղին ninja, կապուտ ninja ու լիքը արյուն, ինչը որ մեզ ցույց են տալիս ամեն անգամ։ Արյուն, լիքը արյուն, անսահման արյուն, աղիքներ, մսե, ջարդած գլուխներ, փշրված ողնաշարներ, այ հենց դա է Mortal Kombat-ը։ Շատեր ասում են Mortal Kombat-ը նմանվել է Injustice-ին։ Mortal Kombat-ը միշտ էլ ինչ-որ բանին նման է եղել մեխանիկայով։ Եվ իրոք Mortal Kombat 11-ը շատ նման է Injustice 2-ին, բացառությամբ Արուն Լվիկի։ Ու դա շատերն էին ասում, բայց այնքան արյուն ու աղիքներ ցույց տվեցին, որ մարդկանց հիշողությունից ջնջվեց Injustice 2-ը։ Նույնիսկ առաջ են ընկել ու շատերիս հայտնի մեծահասակների ռեակցիաներն են արդեն նկարել։ Իբր թե վայ ինչ ահավոր է, ոնց կարելի է սենց բան անել, ֆու, ուժս։ Բնականաբար սա էլ է գովազդի մի մաս։ Հաջորդը, ամեն նոր կերպար ավելացնելուց կազմակերպում են Combat Cast, որտեղ ցույց են տալիս հերթական կերպարին։ Հատ-հատ, ամեն շաբաթը 1 կամ 10 օր 1, էդ էական չի։ Էականը հայտնի ստրիմերներին ու բլոգերներին փող տալն է, որպեսի խոսան Mortal Kombat 11-ի մասին։ Մնացածն էլ մեկը մյուսից կրկնօրինակում է, բոլորին պետ չի փող տալ։ Եվ նույնիսկ դիտմամբ որոշ կերպարներ սարքել էին գեշ, ահավոր գեշ։ Ի՞նչ եք կարծում, քորերի հավաքածու է այնտեղ նստած։ Բնականաբար ոչ, դա հատուկ է արվել, որպեսի Mortal Kombat-ի չուզողներին էլ ուշադրության հրավիրեն։ Բա ոնց, որ ասեն, այ այ տես, որ ասում էի ուրոտ խաղա լինելու, ու մինչև այդ այդ նույն չուզողը ոչ մի լավ բան չեր ասում Mortal Kombat 11-ի մասին։ Բայց իրանք էլ են լինում բլոգերներ ու ունենում են մեծ աուդիտորիա, չէ՞։ Դե բայց առիթ տանք ու թողենք թող իրանք էլ խոսան։ Ու խոսում են։ Հետո էլ օպլա 2 օրում պուպուշացրեցին մեր ուրոդներին։ Բա երաշտությունը, տեսեք ոնց է ստեղծվում նոր Mortal Kombat 11-ի soundtrack-ը։ Bullshit. Սա հերթական ուշադրություն գրավելու և նոր տեսանյութերի հոսք ապահովելու համար է արվում։ 10 կամ 100 հոգանոց խոր է աշխատում Mortal Kombat 11-ի soundtrack-ի վրա։ Լավ կլիներ Injustice-ի ձայները չօգտագործեիք։ Ugh!
orchestr. Հեսա թող դուրս գա եւ կհամեմատենք մի հոգու լավ ֆայթերի սաունդ գրողի հետ։ Կտեսնեմ, տենց վիրտուոզ սաունդ ունի ինքը թե ոչ։ Եվ ստեղ ես ուզում եմ մի հատ կարևոր նշում անեմ։ Ես էս ամեն ինչը չեմ ասում նրա համար, որ ձեր աչքից գցեմ Mortal Kombat 11-ը։ Այս ամենը ասում եմ նրա համար, որ տեսանելի դարձնեմ, թե ոնց են նախապատրաստում խաղը լուրջ վաճառքին։ Ծախսելով մեծ բյուջետներ եւ օգտագործելով տարբեր մեթոդներ խաղը ուշադրության կենտրոնում պահելու համար։ Եվ փաստացի այն ինչը կա արված խաղի վրա, դա այնքան էլ հրաշք չի, որքանով որ մատուցում են։ Եվ բանը հենց դրանում է, որ մենք դեվելոպերները տեսնենք ու կարողանանք օգտագործել որոշ մեթոդներ, որովհետև բոլոր դեվելոպերները ուզում են լավ վաճառվի իրանց խաղը։ Եվ սա շատ լավ օրինակ է, որից լիքը բան կարելի է սովորել։ Վերջի վերջո, եթե իրար կողք դնեմ Injustice 2-ը եւ նոր Mortal Kombat 11-ը, դուք ինքներդ կտեսնեք, որ առանձնապես սար ու ձորի տարբերություն չկա իրանց միջև։ Ընդհանրապես մատուցումն է տարբեր։ Դա է այս պահին կարևորը։ Փորձեք Injustice 2-ը պատկերացնել առանց արյունի եւ խնդալու բան կստացվի։ Իսկ ինչ վերաբերվում է սթրիմերների ասացներին, թե բա հեչել Injustice չի, այլ նոր խաղ է, այդ նորմալ անկախ նրանից, թե սթրիմերը ինչ է իր համար մտածում։ Նա պիտի ասի, որ սա նոր բան է ու լավն է, որովհետև իր աուդիտորիան արդեն հոգնել է Mortal Kombat 10-ից ու նորություն է ուզում։ Ինքն էլ ասում է, հեսա դուրս կգա ու սա նորություն է։ Ոչ է ասելու նույն Injustice-ն ու չեմ խաղալու։ Կխաղա, այն էլ ոնց կխաղա։ Մեծ աուդիտորիա ունեցող սթրիմերները գործն էլ գործ չի։ Իրանք կախված են իրանց բաժանորդներից, իրանց էլ կարելի է հասկանալ։ Հոմեր նման չեն, որ մեր հավեսը ինչ տալիս է, դրա մասին էլ խոսում ենք։ Եվ անցնեմ առաջ ու խոսեմ Warner Brothers-ի պլաններից ու բիզնես մոդելի պստիկ մասից։ Խոսքը կգնա Mortal Kombat գեղարվեստական ֆիլմի մասին։ Հիշում եք չէ, որ ասացի, որ Warner Brothers-ը cancel է արել Mortal Kombat-ի ֆիլմի նկարահանումները։ Իրականում նա պլանավորում է նոր ֆիլմը համատեղել նոր Mortal Kombat 11-ի հետ։ Եվ նոր դուրս եկած Mortal Kombat-ի ֆիլմը եւ Mortal Kombat խաղը ընդհանրություններ են ունենալու, թե սյուժետով, թե դերասաններով։ Այսինքն Mortal Kombat 11-ում կերպարների դեմքը հնարավոր է հավաքված լինի հենց ֆիլմի դերասաններից։ Դա իմ ենթադրություններն են եւ հնարավոր է ես սխալվում եմ։ Եվ ես ենթադրում եմ, որ խաղի լայն տարածում այնպես են անում, որ ազդի Mortal Kombat գեղարվեստական ֆիլմի վաճառքի վրա, ու կրկին ֆիլմը հետադարձ ազդի Mortal Kombat 11 խաղի վաճառքի վրա։ Եվ իմ կանխագուշակումներից է նաեւ, որ Mortal Kombat 11 այսքանից հետո վաճառվելու է 1 տարվա ընթացքում մինիմում 6 միլիոն օրինակ։ Եվ հասանք իմ ամենասիրած մասին՝ տոլերանտությանը։ Ինչպես բոլոր մեծ ամերիկյան ընկերություններին, իրենց սպասվում է լուրջ քննադատություն, եթե կերպարների մեջ, կարևոր կերպարների մեջ, հանկարծ չլինեն սևամորթեր և ոչ ավանդական սեռի կերպարներ։ Եվ իրենք բնականաբար հաշվի են առել այդ ամենը։ Combat Caster-ի ժամանակ մեջտեղում միշտ նստած էր գեյ, որպեսզի ցույց տան, որ մեր թիմի հիմնական աշխատողներում կան գեյեր, ու հանկարծ չկասկածեք մեր տոլերանտության վրա։ Նաև մենք խաղում ունենք Սևամորթ Աստված, որպեսզի հանգիստ թողեն այդ խեղճ Ռեյդենին, որովհետև մինչև էս Injustice 2-ում Ռեյդենին սարքել էին Սևամորթ։ Ու դու անաշուժ ես։ Թեման այն էր, թե ինչու են բոլոր աստվածները սպիտակ, եւ Mortal Kombat 11-ում բուսնեց Mr. Gyros-ը, Gyros-ը, Jax-ով չէին բավարարվում, որովհետև Jax-ը հասարակ մահկանացու էր, իսկ իրենց աստված էր պետք։ Սկորպիոնին շատ զգուշ մքացրել էին մաշկի գույնը, որ հանկարծ ասեն ձեր գլխավոր կերպարը խի սև չի, ասեն հենա սև է, իսկ մնացածը թող մտածեն, որ Սկորպիոնը գնացել է Բորա Բորա ու հիմա Զագարով է, եւ բոլոր իքական կերպարներին հագցրել են բուշլատներ, որպեսզի իրենց բարեմաստությունները հանկարծ չերևա ու ֆեմինիստները չասեն. «Էլի կնոջը ցույց եք տվել որպես սեքսուալ վեշ»։ Որ անկեղծ ասեմ, նես չի, որ ես հավանել եմ Mortal Kombat 9-ի ձմերուկ ու դեղց բարեմաստությունները։ Հակառակը ես ունեմ թոփ աղջիկների տեսանյութ, որտեղ առաջի տեղում առանձնապես սեքս բոմբ չեմ տեղադրել, բայց Mortal Kombat 11-ի պահով կարծում եմ համը հանել են։ Վերջի վերջո չափի մեջ միշտ էլ դուրեկան է զմայլվել կանացի մարմնով։ Տենցա, տենցա, տղամարդկանց տկլոր մարմիններն էլ փակեիք, որովհետև նրանք իրանց սպորտային կեցվածքով կարող են գրգռել կնոջը։ Եվ խաղում կան անհասկան
անելի սեռական ծագումով կերպարներ, որ եթե ինչ սաղին ինչ ուզեն սարքեն, ոնց որ արել էին Overwatch-ում։ Հնարավոր է վերջնական խաղում փոխված լինի այն ամենը, ինչը ես ասացի, եւ սկզբնական ղալմաղալներից խուսափելու համար ներկայացրել են այսպես։ Չնայած որ առաջի ղալմաղալը արդեն տեղի է ունեցել, Ուկրաինայում հետաձգել են խաղի ռիլիզը Scarlet-ի Սովետական Միության համազգեստի պատճառով։ Դրա համար էլ ճապոնական խաղ արտադրողներին հարգում եմ, թքած ունեմ։ Ինչևէ, ուր որ է դուրս կգա Mortal Kombat 11-ը եւ մենք կտեսնենք ինչը մնաց, ինչը գնաց։ Եթե ձեզ դուր է գալի իմ ալիքը, անպայման բաժանորդագրվեք, սխմեք զանգակը, որպեսզի բաշը թողեք նոր տեսանյութերը, կիսվեք նյութով, պատմեք ձեր ընկերներին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ թողարկումներին։ Առայժմ